Այստեղ մենք կսովորենք 3 հատկություն CSS-ում, կապված տարերի տեսանելիության հետ։ Օրինակ, եամոր վերցնենք մեր այս երկրորդ բարբերությունը եւ դիտարկենք այդ հատկությունները հենց այս բարբերության հիմնան վրա։ Մեր position HTML ֆայլում առանձնացնենք այդ բարբերությունը մնացածից՝ տալով նրան class անվանում ընդհանրենք թողնենք test։ Ես բացառանում եմ HTML ֆայլը եւ CSS ֆայլում, մեր position CSS ֆայլում այստեղ я ստեղծում am նոր no selector class test եւ առաջին հատկությունը կապված տարրի տեսանելիության հետ, որը կդիտարկենք դա visibility հատկությունն է, այն գրվում է այսպես եւ այն ունի հստակ նախնական կարգավորումների visible արժեք, այսինքն դա նշանակում է որ տարերը տեսանելի են։ Տանկ նրան hidden արժեք ապանենք մեր CSS ֆայլը թարմացնենք բրաուզերը, սերվութի թարմացնելուց հետո մենք պետք է տեսնենք, որ այս տառը չի երևում։ Ահա, ընդհանուր առմամբ մեր տառը զբաղեցնում է տարածք եւ մնացած տառերը չեն զբաղեցնում իր զբաղեցրած տարածքը եւ այն չի ադգերվում։ Սա visibility հատկություններ։ Հայժմ դիտարկենք opacity հատկությունը։ Այն գրվում է այսպես։ Համարաբերվում է տարիի անթափանցիկությունը եւ այն ըստ նախնական կառկավումների ունի մեկ արժեք, որը նշանակում է, որ այն ամբողջությամբ անթափանցիկ է։ Եթե մենք այստեղ նշենք 0.5, այսինքն նշենք, որ տարը պետք է կիսով չափ լինի թափանցիկ, ապա ապանենք մեր CSS ֆայլը, թարմացնենք բրաուզերը, մենք կտեսնենք, որ այդ տարը դարձել է կիսով չափ թափանցիկ։ Եթե օրինակ նշենք 0, կապանակենք մեր ֆայլը, թարմացնենք բրաուզերը, կտեսնենք, որ այն ընդհանրապես չի երևում, այսինքն ամբողջովին թաքանցիկ է։ Դա նույնն է ինչ visibility hidden։ Դիտարկենք եւս մեկ հատկություն՝ դա display հատկությունն է։ Եվ եթե նշենք, որ պետք է արժեքը լինի none, այսինքն չպետք է պատկերվի տարը ընդհանրապես, բավական ենք մեր CSS ֆայլը, բարմասնենք բրաուզերը, մենք կտեսնենք, որ տարը ընդհանուր առմամբ գոյություն ունի մեր HTML կոդում, այն չի երևում եւ չի զբաղեցնում տարածք նաեւ։ Եթե մենք այստեղ սեղմենք right click, inspect element, գտնենք մեր test class անվանում ունեցող p տարը մենք կտեսնենք, որ այն կոդում արկա է, բայց բրաուզերում չի երևում։ Սա display none։ Այս հատկությունը հիմնականում կիրառվում է JavaScript-ի և jQuery-ի միջոցով ծրագրավորելիս, ու եթե դուք շարունակեք դրանք web ծրագրման ոլորտում, դեզ անպայման պետք կգա։